Varzez Horizon-ը շարունակում է աշխատել արտակարգ ռեժիմով. Արցախյան ճակատում մարտերը շարունակվում են, հակառակորդն այսօր Շուշի ներթափանցելու փորձեր է կատարել, որոնք կասեցվել են ճնշանական դիվերսիոն խմբերի հավանական ներթափանցման ուղություններում պաշտպանության բանակը որոնողական գործողություններ է իրականացնում, ինչով պայմանավորված Շուշի Բերձոր ճանապարհի որոշ հատվածներ միայն քաղաքացիական բնակչության համար ժամանակավորապես փակ են. Արցախի բնակավայրերում հրթիռակոծության վնասների մասին այսօր դարձյալ խոսել է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանը, նա հայտնել է, որ թշնամին թիրախավորել է նաև Մարտունին մի շարք գյուղեր, որտեղ ևս ավերածություններ են եղել։ Բեգլարյանը հերթական անգամ ուշադրություն է հրավիրել միջազգային մարդասիրական իրավունքը ոտնահարող ադրբեջանական կողմի գործողությունների վրա, հատուկ ուշադրություն է հրավիրվել գերիների հանդեպ անմարդկային վերաբերմունքի դրսևորումներին և իրավապաշտպան ոչ կառավարական միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներին կոչ է արել չհապաղել ու այցելելով Արցախ արձանագրել պատերազմական հանցագործությունները։ Երեք տեղյակ եք, որ Ստեփանակերտ քաղաքը հերթական անգամ թիրախավորվել է ադրբեջանական զինված ուժերի կողմից, ինչի հետևանքով երկու քաղաքացիական անձ է վիրավորվել և մեկը արձանագրվել է ծննդատան հարակից հատվածում, հանրային նշանակության տարածքում, մյուսը կենտրոնական շուկային հարակից հատվածում, բնակելի տարածքում։ Սա նշանակում է, որ ադրբեջանական զինված ուժերը շարունակում են դիտավորյալ կերպով թիրախավորել քաղաքացիական բնակչությանը և քաղաքացիական օբյեկտները, ի հեճուկս միջազգային մարդասիրական իրավունքի հանրահայտ սկզբունքների, և նաև հոկտեմբերի 31-ին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների միջնորդությամբ հայտարարված այն համաձայնությանը, այսպես ասած, որ քաղաքացիական օբյեկտները չեն թիրախավորվելու, սակայն սա հերթական ապացույցն է, որ ադրբեջանական կողմը չի պահում և հատկապես միջազգային մարդասիրական իրավունքի կանոնները, և նաև ուղղակի քաղաքական պայմանավորվածությունները, այդ թվում միջազգային միջնորդների մասնակցությամբ։ Ոչ միայն Ստեփանակերտում, երեք այլ բնակավայրեր նույնպես թիրախավորվել են, այդ թվում Շուշին, Մարտունին և մի շարք այլ բնակավայրեր, և պետք է արձանագրել, որ այս հարձակումների մի մասը արձանագրվել է կասետային զինատեսակներով, որը, ինչպես տեղյակ եք, միջազգային մարդասիրական իրավունքով և սովորութային իրավունքով արգելված զինատեսակ է, հատկապես քաղաքացիական օբյեկտների շրջանում կիրառվելու պարագայում, քանի որ ունի բավականին լայնածավալ ազդեցության շրջանակ, ինչի հետևանքով հաճախակի արդեն արձանագրվում են կորուստներ, ու մեր կորուստների ու վիրավորների մի մասն էլ, զգալի մասը հենց կասետային զինատեսակներով է արձանագրվել։ Ներկայացնեմ այս պահին առկա վիճակագրությունը։ Մեր հաստահավաք առաքելության շրջանակներում մենք արձանագրել ենք առնվազն 46 քաղաքացիական անձ զոհված և առնվազն 144 վիրավոր քաղաքացիական անձանց շրջանում։ Մի շարք այլ դեպքեր մենք որոշակի տեղեկություններ ունենք, հատկապես այն բնակավայրերում, որտեղ ադրբեջանական զինված ուժերը մուտք են գործել կամ դիվերսիոն խմբերը, բայց քանի որ այնտեղ ռազմական գործողություններ են ընթանում, չենք կարողացել դեռևս մինչև վերջ պարզել բոլոր հանգամանքները, ուստի այս դեպքերը դեռևս արձանագրված չեն, հաշվարկված չեն նշված վիճակագրության մեջ, բայց սրան լրացուցիչ կանդրադառնամ մի երկու դեպքով ավելի մանրամասը։ Բացի դրանից, քաղաքացիական օբյեկտների շրջանում մեր հաշվարկներով, նախնական միգուցե իմ կարծիքով նաև համեստ հաշվարկներով, ավելի քան 13,800 անշարժ մասնավոր գույք է վնասվել, հիմնականում բնակարաններ, տներ, ավելի քան 3,100 ենթակառուցվածքներ, հանրային նշանակության օբյեկտներ
եւ արտադրական նշանակության օբյեկտներ են վնասվել, որի շրջանում, այսպես ասեմ, ենթակառուցվածքները առանցքային տեղ ունեն, դա կլինի էլեկտրամատակարարման կայաններ, ցանցեր, նույնը կապի եւ հաղորդակցության համակարգում, ջրամատակարարման ու գազամատակարարման համապատասխան ենթակառուցվածքներ, խողովակներ, կամուրջներ եւ այլն եւ այլն։ Հանրային նշանակության օբյեկտները, օբյեկտների մեջ մենք դիտարկում ենք մանկապարտեզները, դպրոցները, հիվանդանոցները, մշակութային կենտրոնները, եկեղեցին։ Այստեղ մի փոքր հստակեցնեմ, որ կրթության նախարարության տրամադրած տեղեկությունների համաձայն նոյեմբերի 2-ի տվյալներով 61 դպրոց է վնասվել եւ 10 մանկապարտեզ, ինչը 61 դպրոց օրինակ դպրոցների ամբողջ քանակի 27-28%-ն է կազմում։ Սա նշանակում է, որ մեծ ծավալով դպրոցները վնասվել են ադրբեջանական հարձակումների պատճառով։ Եվ 2100 մեքենա կամ շարժական գույք է վնասվել, որը կրկին չի բացարձակվում, որ բավականին քիչ ենք ներկայացնում, բայց քանի դեռ ավելի մանրամասն եւ ավելի լայնածավալ չենք կարողացել բոլոր դեպքերը արտանագրել, այդ պատճառով որոշ չափով համեստ թվեր ենք ներկայացնում։ Պաշտպանության ժամանակը հրապարակել է թշնամու կորուստների վերաբերյալ վերջին տվյալները, ըստ այդմ հակառակորդը կորցրել է 252 անօթաչու թռչող սարք, 16 ուղղաթիռ, 25 ինքնաթիռ, 697 միավոր զրահատեխնիկա, 6 տոս, 7155 զինծառայող։ Մարտական գործողությունների զուգահեռ հակառակորդը գրողները ձեռնարկում նաև քարոշչական հարթակում, այստեղ եւս ադրբեջանական կողմի հաջողությունները էական չեն, ավելին Ալիևյան քարոշչամիջոցները հաճախակի հայտնվում են ծիծաղելի վիճակում, խճճվելով սեփական ստի ու կեղծիքի մեջ, Զինուժ մեդիայի մեր գործընկերների անդրադարձը։ Խելքի բացակայությամբ առաջնորդվել է պաշտոնական Բաքվի համար կարծես թե աստիճանաբար դառնում է օրինաչափություն, այնքան օրինաչափ, որքան կարող է հատուկ լինել, ասենք, Ադրբեջանի գլխավոր դատախազությունը, որի անհեթեթ ու անհիմն քրեական գործեր հարուցելու տաղանդը որևէ բանական մարդու համար ընկալելի լինել չի կարող։ Երկու օր առաջ Արցախի նախագահի եւ Ջալալ Հարությունյանի դեմ ծիծաղելի քրեական հոդվածով միջազգային հետախուզում հայտարարելուց հետո հիմա էլ որոշել են իմաստազուրկ քրեական գործերի թղթապանակները ավելացնել եւս մեկով։ Տպավորություն է, թե այս երկրի դատախազությունը ոչ միայն անտեղյակ է գործեր հարուցելու իրավական հիմքերի առկայության անհրաժեշտությունից, այլև ամբողջությամբ կտրված է իրականությունից։ Ավելի ճիշտ ապրում է միայն Ալիևի հորինած երևակայական մոլորակում։ Մինչ ամբողջ աշխարհն է փաստում Արցախի դեմ կռվող ադրբեջանական ահաբեկչական խմբավորումների եւ սիրիացի բարձկաների մասին պաշտոնական Բաքուն փորձում է ապացուցել, թե ահաբեկիչներն իրականում կռվում են ոչ թե ադրբեջանի, այլ հայկական զինված ուժերի կազմում, ներկայացնելով ուղղակի զավեշտական փաստեր։ Դրա փայլուն վկայությունը հերթական անհեթեթ քրեական գործն է, որը հարուցվել է ողջ մնալու արվեստը ՈՄ հապավման հայտնի հասարակական կազմակերպության նկատմամբ։ Այն ադրբեջանի գլխավոր դատախազությունը իրավաբանության անհայտ հիմքերով որոշել է ներկայացնել որպես ահաբեկչական կազմակերպություն։ Մինչդեռ 2014 թվականին հետախույզ Վարդանովի եւ նրա վետերան ընկերների հիմնադրած ու ռազմահայրենասիրական մղումով գործող այս կառույցի նպատակն է փոխանցել այնպիսի հմտություններ եւ գիտելիքներ, որոնք կօգնեն գոյատևել ցանկացած իրավիճակում։ Այստեղ ուսուցանում են նաեւ ռազմական պատրաստություն եւ առաջին բուժօգնություն։ Դասընթացները համակարգող Անգին Խաչատրյանը իրենց նկատմամբ հարուցված քրեական գործը պարզապես ծիծաղելի է համարում։ Շատ ծիծաղելի է հնչում եւ շատ զավեշտալի, եւ թե որքան քրեական գործ կբացեն մեր դեմ կամ որքան մեզ սրբարտեն, դա թողնում ենք իրենց ընտրությանը։ Այս կազմակերպության գործունեության նորեր առաջ անդրադարձավ նաև Զինուժ մեդիան, ներկայացնելով Սփյուռքից եկած այն կամավորներին, որոնք ադրբեջանի աչքում դարձան ահաբեկիչներ։ Նրանք իբր ներգրավված են այս պատերազմում եւ դաժան հաշվեհարդար են տեսնում ադրբեջանի խաղաղ բնակչության նկատմամբ։ Եվ պատմությունն այսքանով չի ավարտվում։ Պաշտոնական Բաքուն ՈՄ-ային ահաբեկչական վտանգավոր կառույց է ներկայացնում, հիմնավորելով, թե այս կազմակերպությունը ներգրավում է նաև անչափահասների, որպես ապացույց է
Բրյուսել բերելով մի տեսանյութ, որտեղ կրկին գործի է դրված ադրբեջանական վառ երևակայությունը։ Իբր այս անչափահաս աղջիկը զենք քանդել հավաքել է սովորում և պատրաստվում է մասնակցել արցախյան մարտերին, այսինքն Ալիևյան տրամաբանությամբ ահաբեկել խաղաղ ադրբեջանցիներին։ Միջդեռ տեսանյութի աղջիկը 21-ամյա Մանեն է, որը ոչ միայն ահաբեկիչ չէ, այլ նաև անչափահաս չէ։ Սա էլ հատուկ Ադրբեջանի համար Մանեի անձնագրի որոշ տվյալներ։ Այն դասընթացները, որոնք անցկացվում են ՈՄԱ-ում, պատասխանն են նրանց, որ մենք անչափահասներին չենք ներգրավում դասընթացներին և մենք մեր անչափահասների մասին ավելի շատ ենք մտածում, քան իրենք։ Ահաբեկչական գործունեության հարուստ փորձ ունեցող Ադրբեջանը իրեն բնորոշ քարոշչության կեղծ ու անհիմն թեզերով այս անգամ էլ իր նախասիրությունները կոծկում է ինչ-որ միջազգային իրավունքը ծաղրող քրեական գործերով ու ստերի փնջով, սեփական աչքի առաջ ծփացող ահաբեկիչներին փնտրելով իր բորբոքված երևակայության մեջ։ Քարոշչական այսպիսի պարզունակ կեղծիքը գլխավոր դատախազության մակարդակով ներկայացնելը հերթական անգամ ցույց է տալիս Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության դեմքն ու գործելավոճը, նողկալի ու ճղճի մարտավարությունը, որը ինչպես ռազմաճակատում, այնպես էլ տեղեկատվական դաշտում որևէ արդյունք չի տալիս։ Ի դեպ այդ մասին ևս մեկ անդրադարձ՝ Բաքվի հանճարեղ ստերի շարքից։ Այս լրագրողը ջանասիրաբար պատմում է այն մասին, որ Հայաստանը հերթական անգամ խախտել է միջազգային կոնվենցիաները և արգելված զենք է օգտագործում խաղաղ ադրբեջանցիների դեմ։ Ապացույցն էլ այս հրետանային արկն է, որ նիփր պարունակում է սպիտակ ֆոսֆոր։ Չգիտես ինչու այսպիսի ռեպորտաժները շատ արագ պատրաստվում են, երբ հայկական կողմը իրական ապացույցներով միջազգային հանրությանն է ներկայացնում Ադրբեջանի կողմից քիմիական արգելված զինատեսակներ օգտագործելու փաստերը։ Նույնիսկ համեմատելն է ծիծաղելի, այնինչ իրապես արձանագրել է հայկական կողմը և այն բեմականացված ֆոսֆորային պայթյունը, որը լրագրողի խոսքից անմիջապես հետո հայտնվում է կադրում, ինչպես միշտ փնթի բեմադրությամբ ու թատերական մոտիվներով։ Bəli, Almanın əmək daşını Mədət Məmmədovun tapşırığına əsasən Erməni hərbi birləşmələr tərəfindən Tərtər rayonuna atılan Hovhannes Barrashian, Zinush. Արցախի ճանաչման քայլերը շարունակվում են Լոմբարդիան դարձել է Իտալիայի առաջին ռեգիոնը, որը ճանաչել է Արցախի հանրապետության անկախությունը։ Ճանաչման բանաձև է ընդունել նաև Կարբոնյանո համայնքի խորհուրդը։ Մինչ այս նմանատիպ նախաձեռնություններով էին հանդես եկել այլ քաղաքներ, այդ թվում Միլանի ու Պալերմոյի խորհուրդները։ Այժմ ներկայացնենք պատերազմի հերթական օրվա իրադարձությունների համառոտ ժամանակագրությունը։ Արցախում հանգիստ չի եղել նաև պատերազմի 39-րդ օրվա գիշերը։ Հարաբերական կայուն լարվածությունը պահպանվել է ճակատային գծի բոլոր ուղություններում, քաղաքացիական բնակչության շրջանում էլ կամ տուշացներ։ Պարզ պատճառով Ադրբեջանը շարունակել է բացի պաշտպանության բանակի դիրքերից հրթիռահրետանային կրակի տակ պահել նաև խաղաղ բնակավայրերը։ Գեզգիշերից հետո թշնամական դիվերսիոն խումբը փորձել է հաջողության հասնել Շուշիի ուղությամբ, սակայն հանդիպելով բանակային ստորաբաժանումների և կամավորականների կազմակերպված դիմադրությանը և գրելով մեծաթիվ կորուստներ, հետ է շպրտվել։ Ժամը 9:30-ի սահմաններում ասվեց, որ հայտնաբերված ադրբեջանական խմբի շրջափակման ու ոչնչացման գործողությունները շարունակվում են։ Հստակեցվեց, Շուշիի ուղությամբ կիրառվել է ծանր հրետանի, քաղաքացիական բնակչության շրջանում կան տուժածներ, քաղաքում բազմաթիվ ավերածություններ։ Հարավային ուղությամբ կատարվածի մասին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակը գրեց։ Հարավային ուղությամբ ժամը 10:30-ի սահմաններում խոցվել է հակառակորդի գրոհող 3 տանկ։ Ոչնչացված ԱԹՍ-ներ էլ կան։ Ասնանդիերեսունին տեխնիկական որոշ միջոցներ նաև Վերձոր քաղաքից հարավարևելք ընկած ճակատային գծի հատվածում են ոչնչացվել։ Ադրբեջանական ուժերը զրահատեխնիկայի ներգրավմամբ նախաձեռնել է հերթական հարձակումը։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները թե պաշտպանություն են իրականացրել, թե առաջադրված մարտական խնդիրն են կատարել՝ խոցելով հակառակորդի 3 տանկ։ Հարձակումը կասեցվել է, բայց հակառակորդն էլի է փորձել։
Ժամը 12:55-ի սահմաններում հակառակորդը նույն ուղությամբ ձեռնարկել է հերթական հարձակումը եւ կորցնելով եւս 2 տանկ ու 2 հետեւակի մարտական մեքենա, դարձյալ հետ է շպրտվել ելման դիրքեր։ Ուշկեսորին տվյալներն ասում են, որ ճակատային գծի այդ հատվածում մարտերը շարունակվում են։ Օպերատիվ մարտավարական իրադրության վերահսկողությունը պաշտպանության բանակին է։ Չեն մոռացել, որ հակառակորդ առաջնագծի ձախողումների, այսպես ասած, վրեժը խաղաղ բնակավայրերը հրթիռակոծելով է լուծում։ Փաստերն են վկայում։ Արցախի մայրաքաղաքը Ստեփանակերտն է, գիշերը հրթիռակոծվելուց հետո։ Հայտնի է, որ 3 երեկոյան անգամ Ստեփանակերտի մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնին են հարվածներ հասցրել, արդեն երկրորդ անգամ Սմերջ կայանքից քաղաքացիներից տուժածներ կան։ Հղի կանանց վիճակը ըստ բժիշկների բավարար է։ Ստեփանակերտի մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնում ստացիոնար բուժում է ստանում 28 շաբաթական հղիկինը։ Ռուզաննայի ամուսինը հայրենիքի պաշտպանության դիրքերում է, նրանք սպասում են առաջնեկին։ Վերջինիս միայն հուզում է թշնամու կողմից ծննդատան ուղղությամբ պարբերաբար հրետակոծումը, որն ըստ նրա դուրս է բարոյական բոլոր սահմաններից։ Այս լուսանկարներն էլ Շուշիում կատարվածի մասին են ասում։ Շուշիին վերաբերող հաջորդ հաղորդագրությունը պաշտպանության բանակը տարածեց ժամը 16:15-ի սահմաններում։ Ասում էր, որ Շուշի Բերձոր ճանապարհի որոշ հատվածներ միայն քաղաքացիական բնակչության համար ժամանակավորապես փակ են, քանի որ թշնամական դիվերսիոն խմբերի հավանական ներթափանցման ուղություններում որոնողական գործողություններ են ընթանում։ Արփիսկեսյան, Հորիզոն։ Reuters գործակալությունը հայտնել է, որ Իսլամական պետությունը հաբեկչական խմբավորումը ստանձնել է Ավստրիայի մայրաքաղաք Վիեննայում տեղի ունեցած ահաբեկչության պատասխանատվությունը։ Նոյեմբերի 2-ի երեկոյան Վիեննայի կենտրոնում անհայտ անձինք զինված հարձակումներ էին գործել քաղաքի մի քանի վայրերում։ Զոհվել էր 4 մարդ, վիրավորվել 18-ը։ Հարձակվողներից մեկը սպանված է, մյուսներին հաջողվել է դիմել փախուստի։ Հարձակվողների ճշգրիտ թիվը եւ նրանց ինքնությունը առայժմ հայտնի չեն։ Իրավապահ մարմինները մանրամասներ չեն հայտնում, քանի որ հարձակվողներին որոնելու գործողությունը շարունակվում է։ Ոստիկանների փոխանցման փրաձգություններ են տեղի ունեցել քաղաքի 6 վայրերում, այդ թվում քաղաքի կենտրոնում գտնվող սինագոգի հարևանությամբ, ռեստորանների դիմաց եւ փողոցներում։ Հարձակումների պատճառով Վիեննայում սահմանափակվել է տրանսպորտի աշխատանքը։ Ավստրիայի ողջ տարածքում, այդ թվում սահմաններում, ուժեղացվել են անվտանգության միջոցառումները։ Ֆրանսիայում եւ Ավստրիայում տեղ ունեցած ահաբեկչությունները Եվրոպային չեն ստիպել հրաժարվել իրենց հիմնարար արժեքներից, այս մասին հայտարարել է Հունաստանի առաջին փոխարտ գործնախարար եւ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի նախագահ Միլտիադիս Բարբիցիոտիսը Աթենքում կոմիտեի 130-րդ նստաշրջանի բացման ժամանակ։ Նա ընդգծել է, եւ շատ կարեւոր է ոչ միայն ցավակցություն փոխանցել զոհերի ընտանիքներին, ոչ միայն ասել, որ մենք իսկապես մտահոգված ենք այդ հասարակություններում տիրող իրավիճակով, այլև ազդանշան ուղարկել, որ մենք հավատարիմ ենք մեր հիմնարար արժեքները պաշտպանել ցանկացած վտանգի, այդ թվում ահաբեկչության դեպքում։ Ֆրանսիայի նախարարների խորհուրդը որոշում է կայացրել արգելել թուրքական ազգայնական գորշ գայլեր կազմակերպության գործունեությունը Ֆրանսիայում, այդ մասին հայտնել է Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ջոնաթան Լակոտը մարդու իրավունքների պաշտպան Նարմանդ Հաթոյանի հետ հանդիպան ժամանակ։ Ըստ նրա, դրա պատճառը ցայրահեղ ազգայնական գործունեության ծավալումն է։ Վերջին շաբաթվա ընթացքում Ֆրանսիայի էթնիկ հայ քաղաքացիների եւ հայաստանի քաղաքացիների դեմ հարձակումներ գործելը, ատելություն հրահրելու կոչեր անելը։ Հիշեցնենք, որ գորշ գայլեր կազմակերպությունը համարվում է թուրքական ազգայնական ամենահայտնի կառույցներից մեկը, սերտ կապեր պահպանելով Թուրքիայի խոշորագույն քաղաքական ուժերից մեկի ազգայնական շարժում կուսակցության հետ։ Կահիրեում գործող Ասհարի աստվածաբանության միաբանության անդամ մուսուլման աստվածաբան դոկտոր Մուհամմադ Աբդալ Ատին անընդունելի է համարել Ադրբեջանում վարձկանների վարքագիծը իսլամի տեսանկյունից։ Նա անդրադարձել է Արցախում գերինկաց սիրիացի վարձկանի վկայությանը, որն ասել էր, թե ամեն հայի գլխի համար $100 է ակնկալել։ Աստվածաբանը, մեջբերելով Ղուրանից համապատասխան հատվածներ, նշել է, որ այդ վարձկանները գլխատելով, մարդկանց անդամատելով հանցագործություններ են անում մարդկության դեմ Իսլամի անունից։ Ասհարին նաև խստորեն դատապարտել է Թուրքիայի քաղաքականությունը, նշելով, որ Էրդողանը ձգտում է վերականգնել Օսմանյան հեգեմոնիան, դառնալ մուսուլմաների սուլթանը, ինչպես իր նախնիները՝ հրի, արյան ու սրի միջոցով։ Աստվածաբանը նշել է, որ Էրդողանը չի կարող հասնել իր ուզածին, քանի որ ժողովուրդները զգոն կգտնվեն և կկարողանան պաշտպանել իրենց ու իրենց հողը։
Avartvel e UEFA-i հետաքննություն ադրբեջանական Ղարաբաղ ֆուտբոլային ակումբի մամուլից առաջացան ղեկավարի հայտարարությունների առաջությամբ որոշում է կայացվել Նուրլան Իբրահիմովին ժամանակավորապես զրկել ֆուտբոլի հետ կապված ցանկացած գործունեություն ծավալելու իրավունքից։ Հիշեցնենք, որ նա սոցիալական ցանցերի իր էջերում բոլոր տարիքի հայրին սպանելու կոչեր էր հնչեցրել։ Միացյալ Նահանգներում շատ թեժ պայքար է նախագահական ընտրություններում։ Միացյալ Նահանգների գործող նախագահ Դոնալդ Թրամփը չսպասելով հաշվարկի ավարտին հայտարարել է իր հաղթանակի մասին և բայց միաժամանակ ասել, թե մեծ խարդախություն է տեղի ունենում ու պահանջել է դադարեցնել հաշվարկը։ Ի պատասխան Բայդենի թիմը հայտարարել է, որ քվեարկությունը կշարունակվի, Թրամփի հայտարարությունները աղմկոտ և սխալ է համարել։ Մինչ այս պա հայտնի տվյալներով, թեև Թրամփը ստացած զայների թվով գերազանցում է Ջո Բայդենին, ընտրիչների թվով զգալի զիջում է։ Այս Բայդենը հավակնում է ընտրիչների 238 ձայնի, Թրամփը 213։ Հաղթանակի համար թեկնածուն պետք է ստանա ընտրիչների 270 ձայն։ Թե Բայդեն Միացյալ Նահանգները դեռևս սպասումների մեջ է։ Ամբողջ ընտրական գործընթացը ընթանում է համար պայքարով։ Միացյալ Նահանգներում կան նահանգներ, որոնցում ընտրությունների արդյունքները կանխորոշված են։ Դրանց մի մասը ավանդաբար հանրապետական, մյուսը դեմոկրատ թեկնածուների կողմն է։ Սովորաբար ընտրություններում որոշիչը, այսպես ասած, տատանվող նահանգներն են։ Դրանք են Արիզոնա, Միչիգան, Փենսիլվանիա, Վինսկոնսին, Ֆլորիդա, Օհայո նահանգները։ Դրանց մի մասում գործող նախագահը հաղթել է, հաջողվել է որոշակի նվազեցնել իր տարբերությունը մրցակից Ջո Բայդենի հետ, սակայն այնուամենայնիվ ընտրիչների քանակով դեռևս զիջում է նրան, այն դեպքում, երբ ստացած ընդհանուր ձայներով գերազանցում է։ Մինչ հաշվարկ է ընթանում և դեռ քարտեզի վրա ամերիկացները փորձում են ավելացող կարմիր ու կապույտ գույներով ներկվող նահանգները հաշվել, նախագահի թեկնածուները երկուսն էլ հավանական հաղթանակի հեռանկարի մասին են խոսում։ Այսօր արդեն մամուլի համար փոքր հայտարարություն է արել Ջո Բայդենը։ Ես այստեղ եմ ասելու, որ մենք ընտրություններում հաղթանակի ճանապարհին ենք։ Մեզ առայժմ պետք է համբերություն պահպանել, քանի դեռ հաշվարկի ծանր գործընթացը չի ավարտվել։ Ես կամ Թրամփը չէ, որ պետք է հայտարարի հաղթանակի մասին։ Բայդենից ընդամենը քիչ ժամանակ անց Թրամփն իր Թվիտերյան էջում գրել է, որ այսօր ելույթ կունենա։ Այս երեկո մենք հայտարարություն կանենք, մեծ հաղթանակ։ Դրանից հետո Թվիտերյան փոխհրաձգություն սկսվեց։ Հիմա էլ հայտարարություն արեց Ջո Բայդենը։ Պահպանեք հավատը, մենք հաղթում ենք։ Քիչ անց Թրամփը մեկ այլ գրառում արեց, հայտարարելով, որ իրենից փորձում են խլել հաղթանակը։ Մենք մեծ վերելքի վրա ենք, սակայն նրանք փորձում են գողանալ ընտրությունները։ Մենք երբեք թույլ չենք տա նրանց դա անել։ Ընտրատեղամասերը փակվելուց հետո ձայներ չեն կարող տրվել։ Թվիտերյան փոխհրաձգությունից հետո Թրամփը ընտրություններից հետո առաջին անգամ տեսախցիկների առջև հայտնվեց։ Միլիոնավոր մարդիկ են քվեարկել մեր օգտին, մարդկանց մի տխուր խումբ ուղակի ուզում է զրկել մյուսներին այդ իրավունքից։ Մենք պատրաստվում էինք մեծ տոնակատարության, ամեն ինչում հաղթում էինք, բայց հանկարծակի չեղյալ հայտարարվեց։ Սա մեծ խարդախություն է ամերիկյան հասարակության նկատմամբ, սա հիասթափություն է մեր երկրի համար։ Մենք ցանկանում ենք, որ օրենքը գործածվի, մենք կդիմենք գերագույն դատարան, ցանկանում ենք, որ դադարեցվի քվեարկությունը։ Թրամփի հայտարարությանը պատասխանել են Ջո Բայդենի շտաբում։ Քվեաթերթիկների հաշվարկը դադարեցնելու նախագահի հայտարարությունն աղաղակող է, աննախադեպ և սխալ։ Սա աղաղակող է, քանի որ դա ամերիկացիների ժողովրդավարական իրավունքները խլելու անթաքույց փորձ է։ Քվեների հաշվարկը չի դադարեցվի, այն կշարունակվի, քանի դեռ տրված ցանկացած ձայն չհաշվարկվի։ Իրականում առայժմ ոչինչ վերջնականապես պարզ չէ, իսկ Միացյալ Նահանգների նախագահի դեմոկրատ թեկնածուն մինչ այդ հայտարարել էր, որ քվեաթերթիկների հաշվարկը կարող է փոքրինչ ձգձգվել, և վերջնական արդյունքները հայտնի դառնան Միացյալ Նահանգների ժամանակով չորեքշաբթի առավոտյան։ Քրիստիան Ագուլյան, Հորիզոն։ Նախագահական ընտրություններին զուգահեռ Միացյալ Նահանգներում նոյեմբերի 3-ին նաև սենատի և ներկայացուցիչների տան անդամների ընդհանուր թվի 1/3 ընտրություններ են կայացել։ Կալիֆորնիայից ընտրված հայամետ կոնգրեսականների մեծ մասը վերընտրվել է։ The New York Times-ի տեղեկություններով Կապիտոլիումում Լոս Անջելեսի հայաշատ թաղամասերը ներկայացնող Ադամ Շիֆը ստացել է քվեների 74%-ը, մեկ այլ հայամետ կոնգրեսականի Բրեդ Շերմանի օգտին նախնական արդյունքների համաձայն քվեարկել ընտրողների 70%-ը։ Մոտ 2 շաբաթ առաջ կոնգրեսում Արցախյան ճանաչման բանաձևը շրջանառության մեջ դրած Գրեյս Նապոլիտանոն ստացել է քվեների 67%-ը։
Եվ համավարակի մասին Հայաստանը կորոնավիրուսային հիվանդացության ընդհանուր թվով արդեն առաջ է անցել համաճարակի բռնկման առաջնային օջախ համարվող Չինաստանից։ Հայաստանում հաստատված դեպքերի թիվը հասել է 97150-ի, Չինաստանում այդ ցուցանիշն այս պահին շուրջ 86000 է։ Այսօր ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2374 նոր դեպք, ինչը կազմում է թեստավորվածների 52%-ը։ Մահացել է 41 վարակակիր, 6-ը այլ հիվանդության պատճառով։ Մահվան դեպքերի ընդհանուր թիվը հասել է 1837-ի, որից 389-ը այլ պատճառներով։ Ունենք 1212 առողջացած կորոնավիրուսային հիվանդացությամբ, այս պահին փաստացի հուժում է ստանում 36502 պացիենտ։ Այս պահին այսքանը, հիշեցնեմ, մենք շարունակում ենք աշխատել արտակարգ ռեժիմով։